Միսկս վիմերը շովա վիդյոն ես այսօր ձեզ ուզում եմ հայտնել շատ ուրախալիլուր։ Այս կիրակի օրը, ամսի 25-ին, տեղի կունենա 10,000 դրամի խաղարկություն բաժանորդների միջև։ Դուք սպասում եք այսօրվան, դուք բոլորդ գրում եք, ձեզանից ինչ-որ մեկը կստանա ինչ-որ առաջ դրանքի շնորիվ 10,000 դրամ։ Նկարելու ենք շատ հետաքրքիր վիդյո, լինելու եմ ես, Արմենը, պաշտպան ես, որ անպայման եկեք, նաև կարող ենք մեր թիմի հետ նկարվել։ Ուրեմն, ամսի 25-ին, ժամը 13:00-ին, այսինքն 1-ին, բոլորդ կսպասեմ Կասկադ Ալեքսանդր Թամանյանի արձանի դիմաց։ Բոլորդ եք գիտեք այդտեղը, բոլորդ կսպասեմ այնտեղ, դրանից հետո մենք մի 100 մետր շարժվել ենք դաշտ, որտեղ եւ նկարելու ենք մեր վիդեոն։ Իսկ հիմա, ինչպես միշտ, բոլորիդ խնդրում եմ ուղղակի բաժնորդագրվեք ալիքին, որ այդ վիդեոն, որը մենք կնկարենք կիրակի օրը, մաքսիմալ շուտ գա։ Ամեն վիդեոյի տակ դուք կարող եք տեսնել այս կարմիր կնոպ կամ պետք է ուղղակի այն սարքել մոխրագույն։ Արդեն ժամանակն է ձեր սիրած բլոգերների համար ներդրումներ կատարեք, նրանց երազանքներին ազդեք եւ մոտիվացնեք նրան, որ նրանք ավելի շուտ վիդեոներ նկարեն հատուկ ձեզ համար։ Նես որ իշտում ենք, բաժնորդագրում ենք ալիքին, հասնում ենք 100,000 բաժնորդ, բան չի մնացել։ Իսկ հիմա վիդեո։ Բարև բոլորին, ձեզ հետ է Արսենը, Պաշը եւ Արմենը եւ դուք հենց հիմա դիտում եք մեր նոր վիդեոն, բայց ինչ կսպի մեր այսօրվա վիդեոն, մեր Instagram-ը եկա գտնվել նկարեցուներ բաժնում, մի անգամից մտնում ենք բաժնորդագրում ենք որտեղ նրանց միջոցով դուք կարող եք իմանալ թե ինչ վիդեոներ սպասում ձեզ ապագայում։ Իսկ հիմա վիդեո։ Դե ինչ, մենք այսօր հատուկ ձեզ համար որոշեցինք նկարել շատ վտանգավոր չելենջ։ Ընտրիր ճիշտ դուռը, որպեսզի ողջ մնաս։ Ուրեմն, ինչպես տեսնում եք, այս պաշտպանիչ կասկայի մեջ կա 3 պինգ-պոնգի շարիկներ։ Առաջին պինգ-պոնգի շարիկը նշանակում է նա իր կատարվածը։ Երկրորդ պինգ-պոնգի շարիկը նշանակում է կրակիր ինչ որ դրանը։ Իսկ երրորդ պինգ-պոնգի շարիկը նշանակում է կանգնիր ինչ որ դրան հետը։ Ուրեմն, ինչպես տեսնում եք, մենք ունենք այսպիսի շարիկով պիստոլետ եւ նրա շարիկները։ Ասեմ ձեզ, այս շարիկով պիստոլետը կրակում է շատ ուժը։ Ապացուցելու համար կարող եմ անել ընդամենը սա։ Շատ ուժը։ Ուրեմն, ամեն ռաունդի սկզբից մենք պետք է ընտրենք մեր շարիկը։ Ում ընկավ պիստոլետի նշանը, նա պետք է կրակի այս երկու դռներից մեկում։ Բայց այս դռներից մեկի հետևում թաքնված է լինելու այն մարդը, որը քաշել է խաչ պինգ-պոնգի շարիկը։ Եկեք ցույց տամ ինչ է կատարվում հետևում։ Դե ինչ, այն մասնակից, ով ընտրեց խաչ պինգ-պոնգի շարիկը, նա պետք է ընտրի այս երկու դռներից մեկը, օրինակ սա, եւ կանգնի այնպես, որ նրան շարիկ չկպնի։ Եթե օրինակ կրակող ընտրեց այս դուռը, ասեմ, նրան սպասում է շատ դաժան ցավ։ Խաղալու ենք 10 ռաունդ, եւ այդ 10 ռաունդերի ընթացքում հնարավոր է մեզանից ինչ-որ մեկը միշտ կանգնի այս դռների հետևում։ Դա ամենավատ բանը կլինի, որտեղ այս խաղը բախտ է սիրում։ Ես գնում եմ, Պաշը թեքվում է, որ չտենա, ես ուրդեմ թաքնում, Արմենը ուղղակի նայում է։ Պատրաստ ես, գնաց։ Որը ծնեմ ժողովուրդ, այդ ճիշտ այլես է լանում, դում երկրորդին եմ խպում, հաչ հետ վերջ մնամ։ Կանգնում է Արմենին եմ Ժողովուրդ, մենք ինձ բան է, դա ինչ
չեմ իշտ ինքը հաղթում, ինչի մար, ապեք էլ թմից հանենք էլի էլ ինչ կով է դերում, թե ով է հաջորդը հանտրում, ոնց է, լավ էլ, ասացիս չեին ավատում, որ ցավոտա, հիմա, երկրորդ ռաունդը բարի հաջող ավարտվեց մեր համար, բայց ոչ բարի հաջող ավարտվեց Արմենի համար, ասում ենք երրորդ ռաունդ. Zarigat araca. Այծուր, Արմենը ողջա, լավ է, հիմա, իսի տաղտիկայի է, իսի պտի միացիս, լավ ճոգես, բայց երորդ լևլը, ավարտվեց բոլո ես համար, հաջողակ անցնում ենք չորորդ ռաունդին. Խնդրում եմ, կրակ եմ, խնդրում եմ, դիր. Նայող, սուղակի իսկ համար եմ ամբողտես խաղում. Պաշը կպատիշ։ Ես չգին է ուրդ է պաշի, որ չիշտ ասեմ, ապրես, ուրեմն անցանք 5-րդ ռաունդ։ Նայող, Այս դու զգոշացի։ Ընտրությունը շատ է, որ է ընտրեմ, մեկը թե երկուս է։ Մեկ, երկուս, մեկ, երկուս, գովազդ։ Ժողովուրդ, այսօր ես ձեզ խորհուրդ եմ տալիս քայք առ քայքը։ Նախ առաջին, այս քայքի արդարությունը 100% հանոց է։ Երկրորդ, հաղթանակի և պարտության շանսերը 50-50 է։ Եվ վերջապես այս քայքի օգնությամբ դուք կարող եք ձեր գումարը մեծացնել մի քանի անգամ։ Ուրեմն, քայքի խաղը ունի երկու ռեժիմ՝ 2-6 և 3-9։ Ինչպես տեսնում եք, իմ աշխին կա 4000 ռուբլի։ Հիմա դնում եմ 300 ռուբլի ստավկա 2-6 խաղի վրա։ Իմ դիմաց հենց հիմա ինչպես տեսնում եք կա 6 քարտ։ Ինձանից ուղղակի պահանջվում է այս 6 քարտերից ընտրել 2-ը, որ նրա թվերը լինի նույնը, որ այդ թվի չափով ես գումար ստանամ։ Օրինակ ես ընտրում եմ սա եւ ընտրում եմ սա 1380 ռուբլի, ես հենց նոր շայցի 300 ռուբլի խաղը դրիկ դնելով, նաեւ դու կարող ես ստանալ բոնուսներ ընդամենը բաժնորդագրվելով նրանց Telegram-ի էջին։ Նաեւ դու կարող ես շատ կարճ ժամանակով եւ շատ հեշտությամբ հանել ձեր շատ գումար։ Այսքան գործունեություն կատարելուց հետո ձեր գումարը արդեն մի անգամից կընկնի ձեր քիպի հաշվին։ Եթե հետաքրքրեց քայքի ուղումը, բնականաբար կգտնվի նկարագրությունը եւ նաեւ կոմենտների բաժ։ 1 2 1 2 Չէ, չկպա։ Արի, Պաշին արեք, ճիշտ է ընտրությունը, բայց կողթովանցը, թե չինչ։ Կրակեց, ես էլին այցի, ես էլին նայմը։
Patraste. Anne. Mek. Yes. Mek. Երկրորդ անգամ իսպանվացա։ Դու ավ իսպանված աղավնին ես, հասկանում ես։ Դու վիրավորված աղավնին ես։ Այո, ես վիրավորված։ Ես ագրարում եմ ես խաղը։ Ասում ենք հաջորդ։ Ես պաշին գրակում մարմեր եմ այումա։ Հուսանք չես վրիպի։ Հուսանք։ Հետեկած վիդյոն ավարտվեց։ Ես սպանված աղավնին եմ, դուք պրտծրեք վիդյոն։ Գնա։ Գնա։ Արա գնա։ Ասում եմ, դեռ բանալուրդ եք գնա դրանով։ Ուֆ, ուրեմն։ Այսքանով ավարտվում մեր, ես ավիզոն ստացում։ Կհանդիպենք։